Francis, warum haben wir in Spessek? Schottler. In Spessek genau, um als Gorzen tatsächlich zu Mir arachar kantrank gnahatenk aveli ush ha hima ovaki 22 օր ապուրին ազատ անազատության մեջ եմ ել գնամ տուն Ներչեսեմ հետո խոսենք արդեն ավելի մահ Դա երաշխարության հիման վրա, անձնական երաշխարության հիման վրա իմ տեղեկություններով հիմա ինչ որ ունեմ։ Ներկայացրել են Սիսակ Գաբրիելյանը, պատգամավոր և Ավետ Իշխանյանի երաշխավորագի հիման վրա դուրս է եկել։ Ձեր առողջական վիճակը նշում էին, որ ինչպես է։ Շատ լավ, ինչ էին նշում։ Ինչ էին նշում, իմ առողջական վիճակը շատ լավ։ Ուրիշ ինֆորմացիա։ Այս պահին պիտի խնդրեմ հետաձգենք գնամ տուն, հանգստանամ, հետո կխոսենք, լավ։ Էրի,